Դավիթը որոշել է Աստծո համար բնակավայր սարքել, որովհետև նա Աստծուն սիրում էր, մտածեց, որ ես ապրում եմ այս ձեր լավ պայմանների մեջ, Աստված դժվար խեղճ պայմաններում վրանից վրան Մովսեսի ձեզքով նորմալ պայմաններ չի ունեցել, ես կսարքեմ մի տաճար, որի նմանը չի լինի։ Եվ ոսկի արծաթ ամեն ինչ հավաքեց, բայց Աստված նրան ասեց, դու չես կարող սարքել, բայց քո որդին Սողոմոնը կսարքի տաճարը։ Եվ բոլորս գիտենք, Սողոմոնը սարքեց, եւ այդ տաճարի շինությունը ըստ Աստվածաշնչի 46 տարի տևեց։ Որովհետեւ երբ որ Հիսուսն ասում էր, քանդեք այդ տաճարը քշնեմ, ասացին 46 տարի սարքվելը։ Որոշ պատմական տվյալներով ասում են, որ 20-ից մի քիչ ավել տարիներ։ Եվ ինձ շատ հետաքրքրեց, եւ ես որոշեցի ավելի խոր ուսումնասիրել, որովհետեւ գիտենք, որ այդ տաճարի վրա շատ ոսկի արծաթ եւ թանկարժեք իրեր էր օգտագործվել։ Եվ երբ որ ես սկսեցի փորել հասկանալու ինչ արժեր այդ կառույցը, որ Սողոմոնը սարքել էր, պատմական աղբյուրները ասում են, որ Սողոմոնի տաճարում օգտագործված ոսկին եւ արծաթը արժե 216 միլիարդ 603 միլիոն 576 հազար դոլար։ 216 միլիարդ 603 միլիոն 576 հազար դոլարի արժողությամբ ոսկի, արծաթ եւ թանկարժեք իրեր Դավիթը հավաքել էր, փոխանցել էր Սողոմոնին, Սողոմոնը սարքել էր։ Եվ հետո ինձ հետաքրքիր էր, ինչ արժե աշխարհի ամենաթանկ բրենդը։ 2019 թվականին աշխարհի ամենաթանկ բրենդը ճանաչվել է Apple Company, որի արժեքը 206 միլիարդ դոլար է։ Մինչ Սողոմոնի տաճարը 10 միլիարդ դոլարով ավել արժեր, քան Apple-ը իր ամբողջ կարողությամբ այսօր, որ համարվում է աշխարհի համար առաջին ամենաթանկ բրենդը։ Մեզնից որևէ մեկը դեռևս այսքան բան չի արել։ Երկրորդ մնացորդած 6-18-ի մեջ Սողոմոնը աղոթում է ու ասում է, բայց իրավ Աստված կբնակվի արդյոք մարդկանց հետ երկրի վրա։ Ահա երկինքը ու երկինքների երկինքը չեն կարող քեզ պարունակել, ուր մնաց իմ այս շինած տունը, որ դու գաս եւ բնակվես այստեղ։ 216 միլիարդ գումար ծախսելուց հետո, իր կյանքի լավագույն տարիները դնելուց հետո նա հասկացել էր Աստծո մեծությունը եւ այսպեսի աղոթք է անում ու ասում է, դու արդյոք քո մեծությունով կգաս ու կբնակվես մարդկանց մեջ։ Արդյոք իմ այս ձեռքերի սարքածը կարող է քեզ պարունակել։ Ոչ, դու ավելի մեծ ես, դու ավելի բարձր ես, դու ավելի զորեղ ես։ Եվ ուզում եմ մի քանի համարներ կարդանք, որը մեզ պիտի հիշեցնի Աստծո մեծության մասին, որովհետև երբեմն մենք Աստծո հետ այնքան մտերմանում ենք, ինքը դառնում է Հիսուս ջան, Տեր Աստված, «Էհ, ցավը տանեմ»։ Եվ մի տեսակ մոռանում ենք, ով է այդ Աստվածը, որին մենք պաշտում ենք, որի առաջ կանգնում ենք։ Սաղմոս 89:11 ասում է, «Քոնն է երկինքը և քոնն է երկիրը, դու հիմնեցիր աշխարհը և նրա լիությունը»։ Սաղմոս 89:11, երկինքը, երկիրը քոնն է, աշխարհի ամբողջ լիությունը քոնն է։ Եթե մարդիկ ինչ որ ունեն աշխարհում և երկրի ամբողջ ընդերքում ինչ որ կա, Սաղմոս 2-ն ասում է, այդ ամենը պատկանում է քեզ։ Հասկանում եք, ով է մեր Աստված։ Նա Տերն է ամեն երևացող և չերևացող կարողության և հարստության։ Աստված խոսում է իր ժողովրդին ու ասում է, «Քո տնից դարչար չեմ առնում, ոչ այծեր քո փարախներից, որովհետև իմն են անտարի ամեն գազանները, և հազարավոր սարերի անասունները ինձ են պատկանում. Ես գիտեմ սարերի բոլոր թռչուններին, և վայրի գազանները իմ առաջ են. Եթե սովածանամ, քեզ չեմ ասի, որովհետև իմն է աշխարհը, նրան լիությունը. Ասուն գողություն պատարագիր, որ բարձյալի վճարիր քո ուխտերդ. Ոչ այծեր, ոչ քո փարախից որևէ մի կենդանի, որովհետև անտարի բոլոր գազանները իմս են. Հազարավոր սարերի անասունները իմն են»։ Դու պատկերացնեք, ինչքան կենդանական աշխարհ կա, Աստված ասում է, այդ ամենը իմն է։ Չկա մի բան, որ դու կարողանաս զոհել ու դա ինձնից չլինի։ Վայրի գազանները իմ առաջ են, ու եթե ես սովածանամ, եթե ես մի բանի կարիք ունենամ, մարդ,
Ես քեզ չեմ դիմելու, որովհետև դրա կարիքը չունեմ, որովհետև ես եմ քեզ ստեղծել եւ այն ամենը ինչ դու տեսնում ես ու կարծում ես դրանով ինձ կարող ես հագեցնել, ես քեզ հետ չեմ ուզի երբ որ սովածանամ, որովհետև իմն է աշխարը եւ նրա լիությունը։ Նա ինչ որ մեկին ասա աշխարը իր ամբողջ լիությունով տիրոջի։ Աշխարը իր ամբողջ լիությունով մեր Աստծուն է պատկանում։ Եվ ես իմ պատգամը այսօր վերնագրել եմ, երբ օգնում ես խեղճ Հիսուսին եւ խեղճը փակագծերի մեջ, որտեղ Հիսուսը երբեք խեղճ չի եղել եւ երբեք խեղճ չի լինի։ Եթե խեղճահարությունը մարդկանց մեջ դրված մի այնպիսի երևույթ է, որ մարդուն մղում է գործողության, մենք սկզբից չենք ծրագրել մի բան անել, բայց հետո հանդիպում ենք մի երևույթի, ականատես ենք լինում մի բանի, մեր խիղճը շարժվում է եւ դրանից դրթված մենք ուզում ենք մի բան անել։ Եվ հոմլեսները, անտուն մարդիկ, փող մուրացողները մարդկային հոգեբանությանը լավ ծանոթ են, դրա համար հաճախ նրանք փորձում են հացնել իրեն ձեռքը, մյուս ոտքը, ցույց տալ, որ իրենք բազմազավակ ընտանիքի հայր են, որ իրենք ամուրջելի հիվանդություն ունեն, որ հենց նոր թաղել են իրենց ընկերոջը, բաներ, որոնցով կարող են մարդկանց խիղճը շարժել եւ մարդիկ դիմեն գործողությունների եւ իրաց փող տանը։ Որտեւ մեր մեջ գուտ կա դրված, մենք խղճում ենք ու դիվան ենք անում։ Եվ երբեմն մենք հանկարծ խղճում ենք Աստծուն, խղճում ենք Աստծո եկեղեցին եւ կարծում ենք, որ վայ խղճ եկեղեցի, մի բան անեմ, օգնեմ այս խեղճ Հիսուսը, որի ներկայացուցիչը, որի մարմինը եկեղեցին է, չլինի թե հանկարծ շատ ծայրահեղ վատ վիճակի մեջ լինի։ Եվ մենք ուզում ենք օգնել խեղճ Հիսուսին, որովհետև իրականում երբեմն Հիսուսի տեսքը շատ խղճալի է։ Եվ Մատթեոս ավետարանի մեջ 27-րդ գլուխ 32 խոսքը նկարագրում է այն պահը, երբ որ արդեն առավոտն էր, որ Հիսուսը պիտի խաչվեր։ Եվ Հիսուսի կյանքի, Հիսուսի դեպի խաչ գնալու այդ ժամանակահատվածի վերջի մի քանի մղոնն էր։ Եվ ըստ մի քանի մայր, եւ նա հայտնվելու էր Գողգոթայի գագաթում, որտեղ իր կյանքը պիտի դներ փրկագին որպես աշխարհի բոլոր մեղավոր մարդկության համար, բայց նրա վրա այլևս ուժ չկար, որովհետեւ նրան այնքան էին գանակոծել, այնքան էին հարվածել, այնքան էին ցավացրել, որ նրա վրա այլևս ուժ չկար խաչը տանելու։ Երբ գրված է, երբ որ դուրս եկան, մի կյուրենացի մարդ գտան, անունը Սիմոն, նրան պահակ բռնեցին, որ նրա խաչը վեր առնի։ Անգլերենում ասում են, they forced him to carry his cross, ստիպեցին, որ նրա խաչը տանի, որովհետև անուժ եւ անօգնական ու խեղճ էր Հիսուսը։ Եվ Սիմոնը գրված է, որ արտից գնում էր տուն։ Ես փորձեցի երկար ուսումնասիրեմ, ով էր Սիմոնը եւ ինչ վիճակում էր։ Ամենայն հավանականությամբ պատմամբգետները ասում են, որ Կյուրենան, այդ Կյուրենա քաղաքը, որի անունով ինքը կոչված էր, Կյուրենացի աֆրիկյան քաղաք էր, Լիբիայում գտնվող։ Եվ հավանաբար Սիմոնը հրեա էր, որը ծնվել էր Աֆրիկայում, եւ Աֆրիկայում կար հրեական համայնք, որ մարդիկ երազում են այդ աֆրիկյան երկրներից գալ Երուսաղեմ Զատիկի հնչիքին, Զատիկի տոնին մասնակցելու, որովհետև ամեն հրեայի երազանքն էր Զատիկին ներկա լինել Սուր քաղաքում։ Եվ Սիմոնը ասում են, եկել էր սովորաբար Երուսաղեմում տոնական որին տեղ չկար, եւ դրա համար ասում են, երևի նա արտում ավելի ագարակային մասերում հարմար էժան դիտել էր, թե եւ առավոտ շուտ, որովհետև այս իրողությունը տեղի էր ունում առավոտ շուտ, նա գալիս էր քաղաք, որ տեսնի ինչ մեծ տոնակատարություն է լինելու, Հիսուսին դեռ ծանոթ չէր։ Եվ հանկարծ նա հանդիպում է խեղճ Հիսուսին, որին այնքան են ծծել, որ առնվա փողոցում այդ խաչը, որ ամենաքիչը ասում են 60-ից 100 փաունդ ծանրություն ուներ, դա մոտավորապես 45-50 կիլոգրամ էր, եւ երկար պիտի քաշ տար, այլևս ուժ չուներ, եւ բռնեցին Սիմոնին, ասել էի դու պիտի տանես այս խաչը։ Մարկոս ավետարանիչը մի քիչ ավելի
դիտալներ է տալիս Սիմոնի մասին, ասում է, եւ բռնեցի Սիմոն Կյուրենացուն, Ալեքսանդրի եւ Ռուփոսի հորը, որ արտից գալով այնտեղից անցնում էր, որ նրա խաչը վեր առնի ու Հիսուսի հետևից գնա։ Մարկոս Ավետարանիչը ասում է, որ Սիմեոնը երկու որդի ուներ, Ռուփոսը եւ Ալեքսանդրը կամ Ալեքսանդրոսը, որոնք ինչ որ պատճառով հայտնի են։ Եվ հետաքրքիր է, որ խաչը, որ քրիստոնյաները մենք բոլորս գիտենք, որ խաչը մեր ամենօրյա տանելու մի մասնիկն է։ Եվ մենք Քրիստոսին ծառայելով գիտենք, որ դա մեր խաչն է։ Եվ երբեմն մենք ծառայում ենք, որովհետև մենք խղճում ենք։ Ես ամբողջ այսօրվա հիշեշտ ուզում դրա վրա ապրեմ, որովհետև մտածում ենք, որ եթե ես չտանեմ այս խաչը, Հիսուսը չի հասնի։ Եվ մոռանում ենք, ով է նա, որ մեր սիրուց հանձն առավ խաչը։ Մոռանում ենք, ով է նա, որ մեզ համար պատրաստական է իր կյանքը դնելու։ Այս նույն Հիսուսը, որ ուժասպառ գնում էր այդ Գողգոթայի ճանապարհով, Մատթեոս Ավետարանի մեջ 26:53-55-ի մեջ նկարագրված է Գեցսեմանից մի հատված, երբ որ գալիս են Հիսուսին դրպակալելու։ Պետրոսը, մեր եղբայրը, միշտ ակտիվ, միշտ ոգևորված, միշտ դրական լիցքերով, էմոցիայով լցված, միշտ կարկածախնդիր, միշտ պատրաստ Հիսուսի հասին պահելու, Հիսուսին սիրող եւ խոստացող, որ երբեք քեզ չեմ ուրանա, դանակ եմ պահել իմ մոտը։ Եվ գրված է, որ երբ որ տեսա, որ իր Հիսուսին պիտի ձերբակալեն ու տանեն, հանեց դանակը եւ մի ծառայի ականջ կտրեց, որի անունը Մաղքոս էր, եւ ականջը կտրեց, որտեւ նա ուզում էր ամեն գնով Հիսուսին պաշտպանել, որտեւ նա պատրաստ էր եւ ասում էր, ես իմ կյանքն անգամ քեզ համար կդնեմ, Հիսուս։ Իսկ Հիսուսը, երբ որ տեսավ, որ այս ծառայի ականջը կտրված է, ասեց, սուրը տեղադիր, որովհետեւ բոլոր սուր վերցնողները սրով պիտի կորչեն, չես կարծում, թե կարող են իմ հորը աղաչել եւ նա ինձ ավելի քան 12 գունդ հեշտակ ուղարկի։ Բայց ինչպես կկատարվեն գրքերը, թե այդպես պետք է լիներ։ Սուրը տեղը դիր, Պետրոս, որովհետև դու շատ ոգևորված ես ինձ պաշտպանելու համար, մի մոռացի, որ ես, եթե բերանս բացեմ իմ հորից օգնություն խնդրելու, 12 գունդ, որ յուրավոր հրեշտակներ են, կգան եւ այս իրավիճակը կփոխեն։ Բայց ես ինքս հոժարական անցնում եմ այս ճանապարհը եւ օգնության կարիք չունեմ։ Գիտեք, մենք հաճախ, երբ որ Աստուծ ստանում են որևէ բան անելու առիթ, եւ Սիմոնի դեպքում նա միամիտ իր համար ապրում էր, հանկարծ ճուպ մի բան ընկավ իր վրա եւ իրան ասացին, դու սա պիտի անես։ Եվ երբեմն Քրիստոսի խաչը մեր կյանքի մեջ հայտնվում է ամենաչսպասված պահին, ամենաանհարմար ժամանակ, եւ ամենամեծ սխալը, սիրելիներ, որպես քրիստոնյաներ, հատկապես այս ժամանակում ու հատկապես այն երկրում, նա է, որ մենք ենք որոշողը, երբ, որտեղ, ինչքան, ինչ պայմաններով խաչը կտանենք, թե չենք տանի։ Բայց այս պատմությունը ցույց է տալիս, որ Քրիստոսի խաչը տանելու պատիվը մենք չենք որոշելու ժամանակը, երբ, ինչպիսի պայմաններով ու երբ ենք տանի։ Գալիս եմ մեր վրա, բայց ես արդից եմ գալիս ու տուն եմ գնում։ Ես եկել եմ տոնակատարության, ես չեմ եկել ծանր բեր կրելու։ Ես եկել եմ ուրախանամ, հերու ճանապարհ եմ կտրել Լիբիայից, հասել եմ Երուսաղեմ, եւ ուզում եմ տոնախմբով բազմության հետ մտնել տաճար, երկեմ փառաբանեմ, դուք ինձ խաչեք տալիս։ Ինչ նեղության մեջ եք ինձ գցում։ Ինչ կմտածեն իմ որդիները։ Ինչ կմտածեն իմ հետ եկած մարդիկ, որ ինչ ա կատարվում սրա հետ։ Սերներ Պողոս Առաքյալի երկրորդ կոնթացի 4-րդ գլուխ առաջի խոսքի մեջ շատ լավ բանալի է տալիս մեզ։ Մենք գիտենք, որ Պողոս Առաքյալի կյանքը հեշտ չէր։ Պողոս Առաքյալը աշխարհի բոլոր առաքյալներից ամենաշատ ծեծվածն էր, ամենաշատ քննադատվածն էր, ամենաշատ ծաղրվածն էր, ամենաշատ բան նստածն էր։ Ինչ փորձան ասես նրա վրա եկել էր։ Բայց երկրորդ կոնթացի 4:1-ի մեջ ասում է, այս պաշտոնը, ասա, այս պաշտոնը, այս պաշտոնը Աստուծ ենք ստացել իր ողորմությամբ, դրա համար
չեն ծանրա։ Սա բանալի է սիրելիներ։ Այսօր այս երկրում եւ ամեն տեղ հազարավոր ընտանիքներ բաժանվում են, հազարավոր զույգեր թողնում են իրար, որտեղ իրանց մտքի մեջ սա է. Ուզել եմ, հիմա չեմ ուզում։ Սիրել եմ, հիմա չեմ ուզում։ Այսօր այս երկրի մեջ ողբերգություն է տեղի ունենում, որ հազարավոր քրիստոնյաներ թափառում են մի եկեղեցուց մի եկեղեցի, որտեղ իրանք ասում են, ուզեմ այստեղ կլինեմ, ուզեմ այստեղ կլինեմ, ուզեմ կծառայեմ, չեմ ուզի չեմ ծառայեմ։ Որտեղ ես եմ որոշողը, ինչ կուզեմ, որ ես անեմ։ Եվ երբ որ իմ սրտի գահին դեռևս ես եմ նստած, իմ բոլոր որոշումները ինձ են հարմար, այն ժամանակ ես հեռում եմ իսկական Քրիստոսի խաչակիրը լինելուց։ Եվ Պողոս առաքյալը ասում է, այս պաշտոնը Աստծուց եմ ստացել։ Եվ թեպետ դրա պատճառով ես շատ կապանքներ, տառապանքներ ու ցավ եմ ստանում, բայց դա սովորությունն է ինձ տրված, որովհետև պատիվ է Քրիստոսի խաչի ծառայությունը կրել։ Եվ ստացել եմ որպես ողորմություն, ես դրան արժանի չեմ եղել։ Եվ այն շատ հոգնածնող է, բայց ես դրա համար չեմ հոգնում, որովհետև գիտեմ, որ սա Աստծուց տրված պաշտոն է ողորմությանը ստացել։ Համաձայն եք։ Ամեն բան, որ մենք անում ենք սիրելիներ, կթվա, որ ես էի որոշել գալ Երուսաղեմ, իմ ոտքով եկել եմ, իմ ոտքով իմ ուզածով հայտնվել եմ, ես էի, որ հետաքրքրություն ասի մի հատ մտնեմ, տեսնեմ ինչ է կատարվում ստեղ, մտա ու խաչը դրվեց ու սիրիս, բայց ես ուղղակի մտել եմ, որ ուրախ կյանք ունենամ, եկել եմ, որ կյանքը զլավացներ։ Երբեք չպետք է մոռանանք, որ Աստծուց ողորմություն ենք ստացել, եւ դա այն պաշտոնն է, ցանկացած բան, որ Տիրոջ համար պիտի անենք։ Գիտեք, մենք չենք որոշում խաչը ինչ չափով, ինչ ծանրությամբ ու երբ է գալու մեր վրա։ Միակ որոշումը, որ դու ունես, դա է կգրես, թե չես գրի։ Տիրոջ անմնացորդ կասես, այո, թե պայմաններ կդնես, կասես, եթե շաբաթը 1 օր է 25 րոպեով, կարող եմ, եթե շաբաթը 2 օր է 30 րոպեով, այդ ժամանակ չեմ կարող։ Աստված ինքն է որոշում, մեզ ինչ պարգև, պաշտոն, ծառայություն կտա։ Եվ գիտեք, Աստծուց էր այդ ծառայությունը, բայց եկել էր հռոմեական դաժար զինվորի ձեռքով։ Զինվորներ բռնեցին, ասին, դու, այստեղ դրեցին նրա վրա։ Բայց հետո տարիներ պիտի անցներ ու Սիմեոնը պիտի հասկանար, որ Աստված ես ինչ մեծ պատիվ ունեց։ Սիրելիներ, այս պատմության մեջ տասնյակ մարդիկ կան ներգրավված։ Երբ որ գնաս տուն ու կարդաս այս խաչելության պատմությունը, կտեսնես, որ այնտեղ լիքը զինվորներ կային, քրիստոնյաների բազմություն կար, Հիսուսի աշակերտների բազմություն կար, մարդկանց տարբեր տեսակի խմբեր կան այս պատմության մեջ, որոնք ընդամենը մարդիկ են։ Բայց Սիմեոնը, Ռուփոսի և Ալեքսանդրոսի հայրը, անունով անվանական բոլոր դարերի մեջ արժանացավ պատվի, որ սա այն մարդն է, որ Հիսուսի մահանալու վերջին մղոն ամենածանր ժամանակը համաձայնվեց Հիսուսի խաչը կրել, թե պետ չէ հասկանալ, ինչի ինքը, ինչի այդ ժամանակը, ինչի այդքան ծանր է մանել, բայց նրա անունը մտավ պատմության մեջ։ Մնացածի անունները մնացին ամբոխի մեջ, ժողովուրդը, Հիսուսի հետևողները, բացող կանայք, զինվորները, փարիսեցիները, կրոնական առաջնորդները, բայց այս մարդու անունը Սիմեոն կիրենացի, Ռուփոսի ու Ալեքսանդրոսի հայրը, մտավ պատմության մեջ, որպես մի մարդ, որ արել է մի յուրահատուկ բան Քրիստոսի համար։ Դու չես կարող Քրիստոսի խաչը կրել Քրիստոսի եկեղեցին արհամարելով։ Պողոս առաքյալը Կողոսացից 1:24-ի մեջ ասում է, ուրախ եմ իմ չարչարանքներիս համար։ Շատ դժվար բան է ասում։ Մենք երբ որ չարչարանքների մեջ ենք, մի քիչ երկար ա, մենք սկսում ենք Աստծուն նեղանալ։ Բայց առաքյալ ասում է, ես ուրախ եմ իմ չարչարանքներիս համար, որովհետև լրացնում եմ Քրիստոսի նեղությունների պակասը իմ մարմնի մեջ, նրա մարմնի տեղ, որը եկեղեցին է։ Հասկանում եք,
Ես չարչարանք եմ կրում եւ շատ նեղություններով լցնում եմ իմ կյանքը նրա մարմնի տեղ, որ եկեղեցին է, եկեղեցին Քրիստոսի մարմինն է։ Եվ երբ որ որևէ մեկը եկեղեցու մեջ չարչարանք, տարապանք, լուծ, բեր, ծանություն կրում է իսեր Քրիստոսի, դրանով դու Քրիստոսի խաչն ես կրում։ Եվ դրա համար առաքյալ ասմեց դրա համար ուրախ եմ, ես չարչարանքներ եմ կրում, բայց այդ պակասը Քրիստոսի եկեղեցով կրում եմ, որին ես պաշտոնյա եղա Աստծո տնտեսության պես, որ ինձ է տրված ձեզ համար Աստծո խոսքը կատարելու համար։ Մենք Քրիստոսի եկեղեցում ծառայելով է, որ նրա խաչին մասնակից ենք լինում։ Եվ ինչ է խաչը, գիտեք, այսօր մարդկանց մեջ այսպիսի բան կա, մարդը ինչ նեղությունով անցի, ասում է, դե սա էլ իմ խաչն է։ Դու կարող ես քեզ համար տասալ խաչ ստեղծել։ Երբեմն շատ ներողություն մենք մեր հիմար քայլերի պատճառով ծառայություն են դրում, հետո ասում ենք, էս էլ իմ խաչն է։ Գուցե խաչի տեսք ունի, բայց մեծ հարց է, ով այդ խաչը քեզ տվել։ Որտեղ ինչ որ մարդը ցանի, այն պիտի հնձի։ Մենք որոշումներ ենք կայացնում, որ ենք կա հետևանքներ, հետո ասում ենք, դե լավ, այս խաչը սա է, բայց Քրիստոսն է ձեր այս խաչը չի։ Եվ ես ուզում եմ այսօր շատ հստակ լինեմ դրանից։ Մենք մեր ազգի մեջ այսպիսի բան ունենք, ամեն նեղություն ասում ենք, էս էլ իմ խաչն է, Քրիստոսի խաչը սենց կգրեմ։ Սիմեոնի դեպքում ինքը չէր որոշել խաչի ծառայության չափ, տեղը։ Ինքը միայն ասել էր, կտանեմ։ Ամեն, նա միայն ասել է, ես կտանեմ։ Գործ առաքելոցի մեջ, 17-րդ գլուխ 24-25-ի մեջ ասում է, Աստված, որ ստեղծեց աշխարհը ու ամեն բան, որ նրանում կա, նա երկնքի եւ երկրի տերը լինելով ձեռագործ տաճարներում չի բնակվում։ Եվ ոչ որ մարդկան ձեռքով պաշտում է, իբր թե մի բանի կարոտ է։ Նա է ամենի կյանքը եւ շունչը եւ ամեն բան տվողը։ Աստված լինելով մեծ եւ ահավոր, որ ստեղծել է ամբողջ երկինքը եւ երկիրը, ասում է մարդու սարքած, ձերով սարքած քարե տաճարների մեջ չի բնակվում։ Եվ ոչ միայն այդքանը, նա երկինքի եւ երկրի տերը լինելով մարդկանց ձեռքով չի պաշտվում, կարծես մի բանի կարիք ունեցող։ Բայց ինչի են գալիս այդ մարդու ձերով սարքած տաճարը։ Բայց ինչ են երկում նրան երկեր պարապում, փորձեր անում, գործի խառնում ու նրան փառաբանում, որտեղ այստեղ ասում են, որ նա մարդկանցից ոչ մի պաշտամունք չի սպասում։ Նա ինքնաբավ Աստված է, նա ամեն բան ունի եւ նրա փառքը չի պակասում, երբ որ մենք այլևս չենք երկում։ Հասկանում եք, սիրելիներ, երբ որ մենք բոլորս դադարենք երկելուց ու նրան չպաշտենք, նրա փառքը դեռևս բարձր ու մեծ կլինի։ Երբ որ մենք բոլորս թողնենք ամեն ինչ ու գնանք մեր տուն ու չծառայենք ու նրա խաչը չտանենք, նա դեռևս պիտի լինի Աստծուց կանչված այդ միակ օծյալը, որպես մարդկանց փրկիչ եւ իր գործը պիտի անի։ Գիտեք, մենք ծառայում ենք Աստծուն, որովհետեւ մտածում ենք, հետ է լավ, Հիսուս ջան, մի բան անենք, քեզ օգնենք։ Դա շատ լավ սիրտ է։ Բայց ես ուզում եմ մենք հասկանանք, սիրելիներ, որ մենք շատ փոքր ենք, որովհետև այս համարի մեջ ասում է, նա է ամեն կյանքի, ամեն շունչի եւ ամեն բան տվողի հեղինակը։ Հասկանում եք։ Չկա մի բան, որ մենք անենք, չկա մի բան, որ մենք բերենք Տիրոջը, որ նրանից առած չլինենք։ Եվ Աստված այնքան կարող, այնքան մեծ է, որ ամեն բան առանց մարդու կարող է անել։ Բայց երբ որ նա Սիմոնին իր խաչի ծառայության մասնակից է, նա Սիմոնին հավիտենական փառքի մասնակից է։ Որտեղ Գողգոթայի ճանապարհը այն միակ ճանապարհն էր, որ մարդկությունը պիտի փրկվեր, եւ այդ փրկիչը ինքը Հիսուս Քրիստոսն էր։ Բայց նա ներգրավեց Սիմոնին մի օտար սևական տեսք ունեցող մարդու մարդկային փրկության ծրագրի մեջ, որտեղ ուզում էր, որ մարդիկ իր հետ բաժին ունենան։ Այսօր նա նույնն է աշխարհի փրկիչը, որ փրկելու է նրանց, ում նա պիտի փրկի։ Մեր հետ կամ առանց մեզ, մեր ցանկությամբ կամ մեր շողով։ Նա անպայման պիտի գտնի իր ուզած մարդկանց իր ճանապարհով անելու իր գործը, բայց երանելի ենք մենք,
երբ որ կարողանանք նրան ասել, թե ես շնորհակալ եմ այն պատվի համար։ Պողոս առաքյալի պես կարողանանք ասենք, այս պաշտոնը քեզնից եմ առել, որպես ողորմություն, որ կատարեմ ու չհոգնեմ եւ անեմ այն, ինչ որ պիտի անեմ։ Դու չես կարող ընտրել խաչի քաշը, ձևը, չափը, որ Քրիստոսը կդնի կողմը։ Միակ բանը, որ քեզ տրված է իրավունք որոշելու, կհամաձայնվես թե չես համաձայնվել։ Դու չես կարող այդ խաչը կարճացնել կամ երկարացնել։ Դու կարող ես ներշել, ու կարող ես համաձայնվել։ Եվ հիմա ոտքն է, որ մենք բոլորս համաձայնվենք այնպես, ինչպես Հիսուսը համաձայնվեց։ Մեզ համար որպես ստուգիչ, արդյոք սա Քրիստոսի խաչն է, թե չէ։ Ամեն նեղություն չի, որ Քրիստոսի խաչն է։ Եվ որ մենք նրա անունը վկայելու համար անցնում ենք նեղությունով, եվ որ մենք մեր կյանքի արժեքները համապատասխանեցնում ենք իր խոսքին, եւ դրա համար ներշնում ենք, եւ դրա համար հալածում ենք, դրանով մենք տանում ենք Քրիստոսի խաչը։ Սիմեոնը այդ օրը չգիտեր, որ Քրիստոսի խաչը մինչև Գողգոթա տանելը հազարավոր մարդկանց փրկության իրական պատճառ լինելու մասնակցություն է։ Աստծո հիմնական նպատակը կոստող մարդկանց փրկելն էր։ Սիմեոնը գուցե մտածեր, ինչ կապ ունի այսօրվա իր նեղությունը ապագայի մարդկանց հետ։ Բայց սիրելիներ, կապ ուներ։ Եվ հաճախ մեր ծառայությունը թվում է, ինչ կապ ունի սա ընդհանրապես ուրիշների փրկության հետ։ Ես իմ կյանքը կուզեմ կանեմ, չեմ ուզի, չեմ անի։ Բայց Սիմեոնը հետո պիտի հասկանա, որ ես մասնակից եմ եղել համայն մարդկության, փրկության մեծ ծրագրին և Աստված ինձ պատիվ եղել։ Ամեն։ Ամենագեղեցիկ պահը այս պատմության, տարիներ հետո Մարկոսը, երբ որ գրի էր առնելու պատմությունը Հիսուսի խաչելության, պատկերում պիտի երևային Ռուֆոսն ու Ալեքսանդրոսը, որոնք Սիմեոնի երեխաներն են։ Եվ այն, ինչ մի ժամանակ խայտառակություն էր եղել Սիմեոնի համար, ցավ ու տառապանք, աշխարհի բոլոր ծայրերում մարդիկ պիտի ասեին, Ռուֆոսը ու Ալեքսանդրոսը Սիմեոնի որդիներն են, այն Սիմեոնի, որ համաձայնվեց Հիսուսի խաչը տանել։ Այն ժամանակ, երբ որ մարդիկ ահաբեկված էին, վախենալու էր Քրիստոսի խաչին ու Քրիստոսին անգամ մոտիկ գալը, Սիմեոնը առանց հասկանալու համաձայնվեց։ Ռոմեացիս թղթի մեջ շատ հետաքրքիր թուղթ է, Ռոմեացիս թուղթը և վերջի բարևները կա։ Եվ որ Պողոս առաքյալը տալիս է տարբեր մարդկանց անուններ, որ սրան բարևեք, նրան բարևեք, ասում է, որ բարևեք Ռուֆոսին, Աստծուց ընտրյալին, և նրա մորը, որ ինձ համար մորպես է եղել։ Եվ համանաբար սա Սիմեոնի կինն էր, և այստեղից պարզ է դառնում, կռահելի է դառնում, որ այս Սիմեոնը, որ անծանոթ ու պատահաբար հայտնվել էր Քրիստոսի խաչի տակ, հասցրել էր խաչը Գողգոթա ու հետո ասել էր, բայց մի հատ կանգնեմ նայեմ ինչ հա կատարվում, ու տեսել էր Աստծո գառին, որ մեռնում էր համայն մարդկության համար, նրա սիրտը փոխվել էր հավիտենապես, ու նա այնպիսի կյանք էր ապրել, այնպիսի աշակերտ էր դարձել, որ նրա երեխաները տարիներ հետո պարծենում են իրենց հոր կատարած սխրանքով, որ իմ հայրը Քրիստոսի խաչը տարելն է, և ես պիտի տանեմ։ Եվ Պողոս առաքյալը իր անձնական բարևներում պիտի ասել, Ռուֆոսին բարևեք, Աստծուց յուրահատուկ ընտրված մարդ։ Գիտես, Սիմեոնը այդ օրը չգիտեր, որ Աստված իրեն ընտրում է։ Սիմեոնը այդ օրը կարող էր շրջվել ու Աստծուն ասել, դու խիղճ ունես, ես Ռիմբիայից հասել եմ Երուսաղեմ տոնակատարության, իսկ դու իմ վրա ծանր խաչ ես դնում։ Ես եկել եմ Ամերիկա լավ կյանք ապրելու, իսկ դու իմ վրա խաչ ես դնում։ Բայց Սիմեոնը այդ կարճ տառապանքը, մեկ ողորմի ճանապարհը հասկացել էր, որ Հիսուսն է կյանքը և ճանապարհը։ Եվ ամեն անգամ երեկոյան, երբ որ նրանք հավաքվում էին, Սիմեոնը թերևս իր երեխաներին պատմում էր, Ռուֆոսին, Ալեքսանդրին, որոնք փոքր երեխաներ էին, որ այդ Հիսուսը Գողգոթայի խաչի վրա մեկը միշտ ուծել է մարդկանց խնդիրը, մեղքի և հաղթանակ է տվել։ Եվ նրանք Աստծուց ընտրյալ սերունդ պիտի լինեն։ Մենք ուզում ենք մեր սերունդը օրհնված լինի, բայց մենք չենք ուզում նեղություն քաշել։ Մենք ուզում ենք խաչից եկող բժշկությունը, մենք ուզում ենք խաչից եկող օրհնությունը, բայց մենք խաչը չենք ուզում։
Հաչը ծանրը, Հաչը ինձ իմ ծրագրերից հետ է գցում, Հաչը տանելով ես ուշանում եմ իմ պարտից, իմ գործից, իմ անելիքներից, ես հետ եմ ընկնում, թող ուրիշները տանեն Հաչը, ես կգնամ Հաչի մոտ երկեմ, կվերցնեմ, ինչ ինձ պետք է որ գնամ։ Հաչը գրելը քո պարքն է, վաղվա, այսօր գուցեքոց ընկները դողան այդ ծանրությունից, այսօր գուցեքո ուսերը հոգնեն այդ ծանրությունից, այսօր գուցե մարդկանց ավավակները քո շուրջը խաչեն դրան, արժանի եմ ավան, կես համար վախենալու լինի խաչին մոտենալ, այդ մի ամբողջ հավիտենականություն, մի ամբողջ հավիտենականություն, դու, քո սերունդները, քո երեխաները պիտի Աստծուց օրհնված լինեն, որտեղ դու Քրիստոսի խաչը գերադասել ես քո ճանապարհի հետ փոխել, քո գնալու գործերի հետ փոխել։ Մատթեոս 16:27-ի մեջ ասում է, որտեղ մարդու որդին գալու է, գիտեք այն Հիսուսը, որին տեսք չկար, որ նայի, այն Հիսուսը, որի համար իսրայելի կանայք լացում են, իրենց ծնկներին խփում են, նեղ կա Հիսուսը, արուլվա, դողդողացող ձայնով շրջվեց Հիսուսն, ասեց Երուսաղեմի կանայք, մի լացեք իմ վրա, ես ձեր աչքին խեղճ եմ, բայց դուք ձեր վրա լացեք, որտեղ եթե Աստծո արդարությունը սա է պահանջում, որ ես լինելով ամբից և անարատ, այս նեղ փողոցներով քայլեմ արուլվա, գանահարված ու կրեմ խաչը, Աստծո դատաստանը ահեղ է լինելու ձեր որդիների վրա, իմ խեղճ տեսքից մի հուզվեք, որովհետև այս խեղճությունը երեք օր է տևալու, և գիտեք մեր հիշողության, մեր երևակայության մեջ Հիսուսը խեղճ, հացի վրա կողքը խոցված, անօգնական Հովհանես առաքյալը, այն նույն Հովհանեսը, որ Հիսուսի կրծքի վրա կարող էր երկար ժամանակ անցկացնել, հայտնության գրքի մեջ տեսնում է Հիսուսին և սարսափում է և բերանի վրա ընկնում է մեռածի պես, որտեղ այն նույն Հիսուսը, որին ինքը տեսել էր խեղճ ու խաչից գանված, թագավորների թագավոր ու տերերի տեր էր, որ բոլոր ազգերը, լեզուները, մարդիկ, հրեշտակները, քերով բեները, սերով բեները երկրպագում են ու ասում են արժան է գարն Աստծո, փառք, պատիվ և գոհություն առնելու։ Արդյոք կարող ես տեսնել Հիսուսին այդ փառքի մեջ, թե քեզ համար Հիսուս այդ խեղճն է, որ դե լավ, մի քիչ օգնեմ, Հիսուսը հանկարծ գործերը անհաջող չստացվի, Հիսուսի գործերը միշտ հաջող են ստացվի, նա որ կարող է երկիրը ոչինչից ստեղծել, նա որ կարող էր խոսք ասել և աստղերը արևը և ամեն բան ստեղծվել, նա քարերից Աբրահամի որդիներ պիտի հանի, բայց այսօր խաչի այդ մի մասնիկը երկնքից կախված քո ուսերին կհամաձայնվես, թե չէ դու ես որոշել, կգա մարդու որդին, հոր փառքով կգա, չի գա հռոմեական զինվորների մտրակների հարվածների տակ, չի գա խելագարված ամբոխի խաչեք դրան բացականչությունների տակ, կգա հոր և հրեշտակների փառքով, և այն ժամանակ, ասա այն ժամանակ, ամեն մեկի, ասա ամեն մեկի, քեզ և քո կողքինին, ինձ և իմ ընտանիքին կհատուցի, ինչի համեմատ, ինչի համեմատ, այսօր նա նայում է քո գործերին, քո գործերը նշանակություն ունեն, քո խոսքերը այդքան էլ նշանակություն չունեն, քո երգերը այդքան էլ նշանակություն չունեն, բայց քո գործերը, որտեղ երբ որ նա գա, ինձ և քեզ հատուցելու է իմ և քո գործերի համար։ Եվ ես ուզում եմ մենք մտովի հետ լինենք, նորից 2000 տարի պատկերացնենք Սիմեոնի պատմությունը, Գողգոթայի տառապանքը, և ես ուզում եմ վերջացնել մի հարցով, եթե Աստվածաշունչ այսօր գրվելիս լիներ, ինչ էր գրվել քո մասին։ Եթե Աստվածաշունչը գրվելու լիներ այսօր, ինչ էր գրվելու։ Այն ժամանակ եք այն մարդիկ ամբող Հիսուսի հետևորդներ, և մարդիկ, որոնք հատիկ հատիկ անուններ ունեին,
եւ ամեն մեկի անունը գրված էր իրենց գործերի, իրենց արածների համար։ Իմ աղոթքն նաեւ ինձ ցանկությունն է, որ ես այդ խաչը միջը վերջ կրեմ։ Որ ես ամեն օր ինձ հիշեցնեմ, որ այս պաշտոնը Տիրոջից եմ առել։